Ողջույն։ Սաֆարյան փողոցն է, մինչև Անահիտը գործերը ավարտի, ես մի հատ ստեղ արեստավոր կա, մտնեմ ցեպը սարքի մի հատ։ Լավ հիշեցի, Զանգակ Բամբակը, որ մեզ նկարեցին, կլինի փոխել են օրը, ուրբաթ չէ, շաբաթ օրը, այսինքն ամսի 13-ին, ժամը 6:30, Հ1-ով։ Բոլորը 100 դրամ, միշտ են մեկ, միշտ են մեկ 100 ա։ Մեկ էլ ենք 100 դրամ։ Էդի շատ ասի։ Սաղ կանաչիները 100 դրամ, հա։ Բոլորը 100 դրամ, ժողովուրդ, շուտ արի, վերջանում է կանաչիները։ Էս էլ ա 100 դրամ։ Սաղ միշտ են մեկ։ Դե լավ, մի հատ էլ դրամ։ Կիլոյից ավել ա, 800 դրամ տալիս են գիլաս, ոչ թե կիլոգրամ։ Ստեղ մի տեղ էր այդ վարդը, ո՞ր է։ Այս մուզիկան էլ։ Ստեղ մի հատ մարդ կար, ցեպեր էր սարքում, հա։ Ցեպեր։ Մի քիչ վերև է։ Վերև, հա։ Շնորհակալություն։ Կիսաֆաբրիկատներ։ Հա, այս շարքում էր ճիշտ է։ Այս շարքը տենում եք։ Այս լրիվ ընտիր մարդիկ են։ Ստեղ մի հատ աղջիկ տանջվելով գնաց, ինչքան մանեկավ 20 հազարանոցս մանրեց, ինչև նա այնտեղ սարքում էր։ Հետո նրա հետ նստեցի մի քիչ խոսացի, այդ խոսալը վտանգավոր գործ է։ Վերջում ասում եմ, ինչ պիտի տամ, ասում ոչ մի բան, այ ախպեր, դրա եղածն ինչ է։ Դե խոսքով կռվով, դավով վճարեցի։ Լեզբակը մտնենք։ Ահա։ Տենց լավ մարդիկ, ասենց անկապ բակեր, չէ։ Ինչ անես։ Մեծ մարդիկ են հանդերձ։ Խաղողը։ Գարաժներից առաջ է եղել։ Հա, չէ, ստեղից է աճում։ Ինձ թվաց հետևից է եկել։ Էս ո՞րն է, առաջի զանգված։ Դե էս շենքերը հիշում եք, սովետի սարքած։ Սրանց պլանիրովկեն էլ մի բան չի։ Հենց Չիրիմուշկայի նման է։ Վարդերը ուղղակի ապշեցնող են, ճանապարհին մինչև տնից հասանք, անենց թփեր կան, բարձր ու խիտ սոսկալի։ Հա, Բակ նիխտ։ Այս սպիտակը Մեգամոլն է, չէ՞, երևի։ Նա բա էլ ինչ պետք է լինի։ Վաճառվում է։ Հետո որ գան քանդեն։ Հա, գարաժ չի էլ։ Բուդկա է։ Այս մեկը տուն է սարքել։ Ով գոհ չէր լինի Սերժից, չէ՞։ Այն վաղ գարաժներ էինք սարքում, հիմա գարաժները քանդում են։ Հա։ Այսպես նեղ անցք է անցնելու համար։ Պատկերացնում եք, ստեղ մի վաղ սաղ բաց էր էս տարածքը։ Էս էլ է ծանոթ տեսարան, չէ՞, սենց նեղ տեղով շենքի կողքով գնալը, կենտրոնում էլ կա սենց ճարտարապետություն։ Տնանք այսօր հասանք։ Էս որ դե։ Հա։ Շուկայի դիմացն եմ, ժողովուրդ։ Հա, էլ։ Լավ, հետ գնամ, ինչ որ շատ ոգևորվեցի։ Անհայտ օր վրա կպրծնի գործերը։ Կարծեմ շուկա էլ պիտի գանք։ Բայց հազիվ հիշել եմ, եկեք մի հատ Գրանդ Քենդի մտնենք։ Միշտ մոռանում եմ այդ։ Աշխարհի ամենասև շոկոլադը ո՞րն է։ Դրանք Քենզինը Սև լինի։ 88։ Ինչ արժի, պետք է խփեմ։ Սառը շոկոլադ է։ Այնտեղ ասեմ ինքը գիտի գինը։ Տալիս եմ, Հա։ մի հատ։ Հա, մի հատ։ Այսպես մոտեցեք կասա, այնտեղ վճարեք։ Եղավ։ Ահա, թե չէ միշտ մոռանում եմ։ 88%։ Էդ ի՞նչն է 88%։ Չնայեցել, կակաոն է երևի։ Էլ տակը ի՞նչ է մնում։ 12%։ Օ, Սիրան։ Շալախ չկա, հա, հələ։ Կա, չենք բերել, 20,000 դրամ է։ Ինչքան։ 20,000։ Դե լավ է։ 20,000 դրամ։ Շալախը 20,000։ Հեսա է մարդ 2500։ Էս շալախ չի։ Կլինի մի քիչ թողիշտի նոր է։ Էս շալախ չի։ Չէ, փոխարքո։ Շալախ խոնա։ Բա էս ո՞րն է։ Օրդուբաթը։ Օրդուբաթ։ Ինտենսիվ ծառերին է։ Ճիշտ է, որ շալախը 20,000 դրամ է։ Երեկ ինձ նկար ցույց տվին 15,000 հորս։ Երեկ Ա, արդեն շալախի նկարներ են ծախում։ 30 դրամով ծիրան էինք առնում։ Դե առաջվանից ինչ ա Դե վախտը կգա կառնենք էլի, հələ շուտ է։ Չէ, դժվար ով բարես, այս տարի տենց չի։ Այդպես նոր ամենախոնավ տարին է ոնց է։ Ապե ծաղիկի վախ քարտուտը եկավ, ցուրտը տարավ։ Դες մի հատ էս ամենալավ գնաց։ Էս առաջ եկամ, իմանում ես էս սորտա օրդուբատ։ Հա, կորիզները կլոր է։ Մեծ է ուղղակի մի քիչ, բայց Մտնում ենք մոլ, քիչ է։ Ուրեմն ճիշտ եմ անում էլի, որ շալախ եմ սիրում, չէ՞։ Հա, ժողովուրդ, ես ոչ ժամ եմ ասել, ոչ պատարագ։ Այն որ սկսեցի 11:30 էր։ Հենց նորը սկսեցի, այդ հաստատ գիտեմ, հիմա քանիսն է չգիտեմ։ Առատություն։ Հա, խլամ ծիրաններից կա սաղ տեղերը։ Բայց այն 1000 դրամանոցը հասած էր, կարելի էր առնել։ Լավ, Անահիտը կառնի, գալու ենք մեկը։ Գեղեցկության սրահ։ Հա, վերևն է։ Ակցիա։ Ակցիա։ գին։ Հենց էս։ Չէ, երևի սրա մասին է։ Ողջույն։ Ես վեր է կանգնեցի, ժողովուրդ։ Հա, այն կանաչի ակցիա պետք է լինի 100 դրամանոց։ Ինչ ասեմ։ Մեջի տկես ոչխարները։ Ասեմ, լավ կլուբնիկան էր ոնց որ։ Մի քիչ փոքր մալինովի է, ինչը։ Նուր Բեկյան։ В общем, սենց կյանք։ Էս Օրդուբադը, հա, սովորեցի վերջապես։ Ինչ արժե սա։ Էն էր գնաց։ Ինչ արժի գո։ Տիրանը։ 2000, հա։ Նրան 2.5 էր, չէ՞։ Հա, էս է կանաչին։ Կանաչի ակցիան։ Բայց լավ էլ կանաչիներ էին թարմ։ Ափսոս, բան չեմ հասկանում։ Էս մեկը արմատով է, մարդ։ Էս ինչ, հա։ Հա, հա, ցիտրոն։ Կարամ տնկեմ։ Լավ է։ Ցիտրոնը լավ բան է։ Այն անեկդոտների հերոսն է, չէ՞։ Պոլոզ մկուչն ու ցիտրոնը։ Լավ, նստեմ գնամ։ Գնացինք Սաֆարյանով։ Երբ բոտանը փակեմ։ Բայց բանը 24 աստիճան է։ Այդքան շոգ չի։ Մեքենան ուղղակի փիս տաքացել է, երևի դրանից է ինձ թվում։ Ու Գյուրջան։ Այս ապակին կեղտոտ է։ Ջուրս էլ պրծել է։ Գյուրջան։ Էս է Ժովկի շենքը։ Անահիտը մի հատ կլուբնիկա է վերցը։ Էն իրա սիրածը։ 4000 դրամ է, ալ ուզում եմ մտնեմ, քանի ինքը Ժովքում է։ Ստեղ մի հատ բանջարեղենի խանութ կար, չէ՞։ Տենամ այդտեղ ինչ արժի։ Շուկայի մոտով անցա, չհարցրեցի։ Այս արևին ոնց են են երեխեքը խաղում ընդ։ Հով տեղը շատ հաճելի է, բայց արևին անտանելի է։ Հետաքրքիր ան չի։ Այդքան շոգ էլ չի գլը։ 24-25 աստիճան է։ Հա, էս էր։ Ինչ տեղեր են նստելու, չէ՞։ Լավ, այդ Գյուրջան ֆրուտը մի հատ նայենք։ Տենանք այդ ֆրուտից ունեն։ Ասա մի հատ էլ հայերեն գրեք էլի։ Այս մեծերը 2600 է, հա։ Բարև ձեզ, այն մանր կլուբնիկաներից չունեք են։ Մալինա է, ինչ է Հա, չէ, կոչվում։ մալինա չէ, սի, բայց հաջող չի։ Չէ։ Չեք էլ ունեցել այդ մալինայից։ Մանրը բերել են, բայց չէ, չի վաճառվել, չէ, չեն բերել։ Ինչ արժեր կարող է հիշեք։ Չէ, չէ։ Եղավ, շնորհակալություն։ Դե լավ, առավ, առավ, ինչ անենք։ Ուղղակի որ ստեղ ելներ ավելի էժան, կզանգ տայի, կասեի այնտեղ հետ կդներ այդ իրա վերցրածը։ Այս գարաժները ոնց որ Շամիրամի այգիներ ելնեն, չէ՞, կախովի էր, կախանի էր։ Դե ռուսերեն գիտեմ, висячие сады Семирамиды։ Դե լավ է, էլի, չէ՞։ Երբ որ լավ է։ Այստեղ առանձնապես լավ բան չկա։ Կեռնեխի ձենի վրա խափնվեցի։ Անմահ, անվերջ, քեզ են երգում քո ձենով։ Ճիշտ է, էլի, չէ՞։ Կեռնեխը անճառ մինի տված ձենով է, չէ՞, երգում։ Եկանք շուկա։ Վերջը։ Չէ, այստեղից դուրս կգամ, այն կողմից մտնեմ։ Անհայտ արդեն այնտեղ է։ Ինձ հետաքրքրում է հիմա ծիրանը ու այդ կլուբնիկան։ Դե կլուբնիկան առել է չնայած, բայց դե էլի։ Անկեղծ ասած, ձեզ համար եմ հետաքրքրվում։ Թութը կա, եկել է, ստեղ այդ մանր կլուբնիկան չկա։ Ահա։ Ծիրանստան։ Այս ծիրանը ով է։ Ստեղ շալախ կա։ Շալախ կա սրանց Չէ, մեջ։ շալախ գոյություն չունի եղել։ Գոյություն չունի, հա։ Իսկ ես այն լավ կլուբնիկան է, որ Չէ, լավ կլուբնիկա դե չկա արդեն։ Չկա արդեն։ Հա, բանն է մնացել։ Սա ոնց է կոչվում էս ծիրանը։ Վաղահաս ծիրան։ Արջանաբադ, թե չէ։ Վաղահաս ծիրան։ Կներեք։ Ահա, ջղայնացրեցի։ Վաղահաս ծիրանը կա, բա այն խի ասեց արջանաբադ։ Դե մարդ որ բան չի հասկանում, ով ինչ ուզում ասում է, էլի։ Ասա դրա համար Անահիտը կա։ Այ Արմեն։ Մեծ ռազմերը իր համար։ Այն ժիլետից ցեպը սարքեց, բայց Կլնի, թողեք փորձի։ Գառնիկ մի րոպե արի, գառնիկ։ Սպասեք տեսնեմ, կա։ Բա գառնիկը չկա։ Չէ, էդի չէ։ Էս ինչ լավ շալվար է, էս ինչ արժի։ Էս ինչ արժի։ 5000։ Իմ վրայով կա սրանից։ Կգտնենք։ Հեսա ներսը նայեմ։ Ամենասի ո՞րն է։ Հա, էս մուգը լավ էր, էս մուգը ելներ։ Հələ տեսնեմ, էս մեծը կա։ Էսի հնարավոր է ալի։ Հա, հնարավոր է։ Էլնա։ Էս սրանք բաց են։ Մի հատ հաստատ ելնի էլի, որ մի անգամ փորձեմ։ Մի 6 անգամ չփորձեմ։ Լավն է, չէ՞, գույնը, ինչ ասիք ամառվա համար։ Հա, մի քիչ մուգը չկա, էս մուգը դուրս եկավ, է։ Հատն է մուգ։ Մնացածը սաղ իրար նման են։ Յա, ափսոս։ Կարող է հետո ստանաս, ամեն շաբաթ գալիս եմ։ Մուգը։ Եղավ, մի օր շաբաթ կգամ։ Սենց պլեչներ է։ Այն մուգը լավ էր, բացից ունեմ տարբեր, բայց մուգը, որ Բուլղարիայում Հայաստանը գեղեցիկ ներկայացնեմ էլի, չէ՞։ Բայց այդ ինչ գին էր 5000։ Անուշյան մի հատ կքաս խորապետի։ Շալախ էլ չունես, չէ՞, նույնիսկ։ Շալախը 6500 դրամ է, իրենք դե ով կողմ։ 6500։ Հետաքրքիր գին է։ Դե Ռուսաստանը դրա համար հրաժարվել է։ Եթե շուկայի աշխատողներն են հրաժարվում ստեղ, չէ՞։ Էլի, մանր կլուբնիկան չկա, էս են չի։ Հաշկիս Անահիտը ճիշտ է առել է։ Աշխարհի կանանչիները։ Աշխարհի լավ կանանչի։ Հա։ Ուրա քույրիկը բա։ Ընդ ինչ որ միտեղ ես իմ ինչով ա զբաղված։ Չէ, չէ, չեմ վեկալում։ Ես ինչ առնող եմ։ Ես ռազվետչիկ եմ։ Դե քույրիկին ասա թող գա ես։ Էս ինչ արժի կանանչին։ Քառը 300։ 300, չէ՞։ Բայց լավ կանանչի։ Առավոտը գիտես ինչ եմ տեսել այնտեղ փողոցում։ Մի հատ մարդ էր սախ տեսականին դրած, սախ 100 դրամ։ Էդի քո տիկնոջ կանանչիներից չի։ Ինքը չի տանի այդ կանանչի։ Բայց ես նայեցի լավն էր։ Ոչ։ Չէ՞։ Իսկը սիրում էր, բայց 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 բայց։ Բայց, հա։ Երեք հատ բայց կա։ Լավ։ Ես մտածի դու էլ կարայիր ընդեից վերցնեիր։ Էնի կանանչի չի, որ ես բերեմ վերա։ Հա, հետենում ես, մասնագետը ուրիշ է, էլի։ Իրականացները Ամերիկա են տանում, Ռուսաստան են տանում։ Ամերիկա են տանում իրականանչիները, հա։ Շուկայի ամենալավ Բայց ինքը չի աճացնում, չէ՞, ինչ որ։ Ժամանակին աճացրել է։ Հա։ Ամպիրը է։ Սենց իրար գովալով, հա։ Էդ էլի այն բանը հիշեցի։ Այն վաղտվա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չէ, այնտեղ էի ուզում։ Հա, այնտեղ ա։ Բարև ձեզ, Անահիտ։ Ա, բարև ձեզ, ասա։ Նկարում եք, գալու ասում եմ, ձեզ տելևիզորով եմ տեսնում։ Բա ուր է Գևորգը։ Գևորգը Հա, ես ասի Լևի ա գնացել։ Էն ինչ համեստ, համեստ նստել է։ Ես շպանկա եմ քեզ առել, մեր այգու շպանկան թողած շուկայից շպանկա եմ առել։ Էդ ինձ համար ես առել։ Վայելում համար։ Դե կհետևեմ, որ չկպնես հանկարծ շպանկայից։ Հինգերով եմ, չէ՞ ձեզ տալիս։ Տանեմ արդեն, թե էլը չէ։ Այո, առնում եմ, բայց չեմ կարող։ Էսի տաս։ Ինչը չես կարա։ Էսի ձեզ։ Չեմ կարա, էլի բերեմ քո մոտ։ Պետք չի, ազատ եմ։ Անուշ լինի։ Ստեսյուն Զոյց ջան։ Հազար հաջողություն։ Թե չէ եկա Անահիտ ասի, սաղ կմտածեն։ Չէ, այն մարդ, այդ կլուբնիկան չկա։ Էդ է, էլի թանկա չեն բերում։ Դե մենք ալիգարխ ենք Անահիտի հետ։ Դե մի բան արա, մի ջնջի, ջնջել տու։ Հիմա ես ինձ հարցնում էին արտասահմանից, Ծիրանը եկել է, մեր ծանոթները գալիս են։ Ես այդ մարդկանց ինչ պատասխանեմ։ Շալախ չկա, կգան կուտենք, ասեն, էս էր ձեր հայկական գոված ծիրանը։ Ասեմ, մի քիչ ուշ գան, հա։ Եթե հաստատ ծիրանի համար են գալի։ Որտեւ դե տեղացի մարդիկ են, տեղյակ են, ասում են, ոնց արդեն պետք է լինի։ Ես ասեցի անձրևներ բան, բայց լավ։ Էս էլ պետք է գնանք տուն, հաց ուտենք։ Ժողովուրդ ջան, բացառված չի, այսօր էլ չիջնեմ քաղաք։ Սրանով եզրափակվենք։ Հաղորդում մասիվցիների համար։ Լավ։ Անջատվեմ, դատարկվեմ։ Էս էլ պրծանք, բայց էդ էլ հələ քիչ ա, ժողովուրդ, մի հատ էլ բանկ պետք է գնանք։ Անայք, բանկի մոտ էլ մի քիչ կնկարեմ ու էլ ես այսօր քաղաք չեմ իջնի։ Գնանք տուն, էս ինչ ա ուզում անի էս ընկերը։ Հա, գնանք ճաշենք արդեն, ճաշի ժամ չի, բայց 2:30 է, Արմեն։ Հա, ի դեպ դու ճիշտ արեցիր, կլուբնիկան առել էիր։ Չկար, ոչ մի տեղ չկար։ Մեկ էլ բան ա, շալախ ծիրան չկա ոչ մի տեղ։ Այո, ինչ որ կարմիր, կարմիր թշիկով, նենց լավ դեղին, ինչ որ ասեցին էլի, ոնց են ասում։ Վաղահաս, ոնց ասեցին։ Հա։ Էդ էլ ասում ա բան ա էլի, սկրեշի ուտել, ինչ որ սկրեշին ոնց ա հայերեն։ Բայց շալախը գիտես ինչ կներ ասին։ 6,500 ասեց այն մեկը, այն մեկը դե 7 ասեց, դե Դե հեսա իրար վրա կգա, մի քիչ արևը բան անի, տաքացնի, հեսա կհասնեն շալախները։ Էս Նանսեններով են գնում, գիտեք։ Էս ինձ հիշացրեց այն սիրուն ծիրանները, էս սիրուն ա, չէ՞, նենց կարմրաթշիկ, սենց արևը մեջը։ Բանա, մի քիչ կլորավուն ա, էլի տեսքը։ Ես հիշեցի, սա բանում ենք, Վենայում մի անգամ առանք, դու էլ ասիր, ինչ ես առնում, ասի, առնում ենք, շատ սիրուն ա, էլի գոնե մի երեք հատ առնում։ Ախմախ բան ես, է։ Հա, ուտելու բան չէր, գցեցինք։ Մի անգամ էլ տենց Լենինգրադում խափնվեցինք, առանք։ Այդ չեմ հիշում, Չեմ հիշում, ծիրան էր, բայց դե Ուզբեկներ էին, չէ՞, վաճառում։ Այդ չեմ հիշում։ Էլի տես, տեսքը բանը սաղ բռնացնում են։ Հա։ Հիմա այն օրը կարդացի Facebook-ում, որ լավ ա, ասում ա, ուզբեկները, որ վաճառում են, էլ չեն գրում из Армении։ Արդեն գոնե այդտեղ ազնիվ են, էլի։ Հա, չեն կարա, հա, գրեն, դե չեն կարա, որտեղ արդեն չկա այնտեղ հայկական ծիրան։ Հիմա մի հատ էլ բանկ պետք է մտնենք, այդ արտասահման գնալու համար պետք է հաշվից շարժը, թե ես իմ ինձ զրթու զիբիլ վախում են հանկարծ անփող մարդ գա այնտեղ, հա։ Իմաստը ինչ է, չեմ Իմաստը ինչ է, մեկը մենք սաղ ստեմ ուծելու ենք, էլ ինչ իմաստ կա։ Այնտեղ էլ all inclusive է, չէ՞։ Այո։ Հա։ Թե ձեր ինչ գործն է, մենք ինչքան փող ունենք։ Չէ, Անահիտ։ Չգիտեմ։ Դե երևի մի բանի համար պետք է, որ այտենց պահանջում են։ Ադաթ է։ Բայց այստեղ մի տեղ կանգնեմ, հա, երևի Ոյ, այնտեղ չի լինի։ Է, հա, այնտեղ բա որ չեղավ։ Լավ, քեզ քիչ լավ, լավ, գնանք, ես քեզ քիչ հասնեմ, կպտտվեմ մի հատ։ Այստեղ լավ ստվեր է, մոռացել ես։ Ուր է ստվեր սա։ Ծառուղի մասին, են, ստվերը, էլի։ Հա, բայց տեղ չկա կանգնելու մեկը։ Գայի պողոտա, ասեցի։ Չեմ հիշում։ Էս էլ կանգառ է, էս էլ այդ Բա այնտեղ չի կարելի կանգնել այդ մեքենաների մոտ։ Դե որտեղ էլ կկանգնեմ հələ։ Հենա տեղը։ Դե տաքսի է նկարած, շատ գիտեմ։ Դե լավ, ուզում ես ռիսկ մի արա գնա։ Արի, դու իջի լավ։ Պատուհանը բաց է։ Քո գործը հեշտ է։ Ես էլ գնամ թափառեմ։ Եկվենք Թոթովենց։ Սա արդեն երկրորդ զանգվածին գա։ Այստեղից թեքվենք, կարող է մի տեղ ելնել, էլի, չէ՞։ Դժվար իհարկե։ Էլի նայեք, մի հատ նեղ փողոց է ու սախ մեքենա է կանգնած։ Ձախի վրա էլ հիշում եք, այն այգին ա, որ վերանորոգում էին վերածնունդի։ Էս ի՞նչ տեղ ա։ Մտնեմ ստեղ կանգնեմ, էլի, չէ՞։ Ինչ որ տեղեր կա կանգնելու։ Էս պարկինգ ա։ Լավ ա։ Լավ եմ մտածել։ Դե մտնում ենք։ Պարկինգ ելնենք։ Ըլլաձ է։ Էս պետք է որ վերածնունդի այգին արդեն, չէ՞, ստեղից սկսվի։ Հա, էլի նայեք, նոր զրուցարան ա դրած եւ այլն։ Բայց եթե հիշում եք, ստեղ մի հատ նախկին աշխատող հանդիպեցինք, մի օր որ նկարում էինք, այն մասում էր, այն հուշարձանի մոտ, ասեց, չեմ հավանում ոնց են արել, մասնավորապես ոռոգման համակարգը։ Ըստ էս տարածքի, շեշ տեղ էլ ինչ որ ջրած բան չեմ տենում։ Այստեղ մի հատ ռեստորան էր, ինչ էր, քանդեցին, բայց չեն օգտագործել տարածքը։ Հա, այս հուշարձանն էր հենց։ Օ, այդ մարդը ցավոք սրտի ճիշտ էր, ոնց որ թե ոչ մի բան էլ չկա ջրած։ Լավ, մի խոսքով սենց ինչ-որ տեսարան։ Այստեղ ջուր կա, կխմեմ։ Մասիվի ջուրը լավն ա միշտ էլ։ Հատեն երեխեքը տենանք ինչ են անում։ Հա, այս իրանց հասակի բան չի, դասից փախել են էլ։ Բարձած նստել են։ Չէ, բայց դասից պայուսակ չունեն։ Իզուր շառ եմ անում երեխեքի վրա։ Լավ, տժժան արև, այն պուլպուլակ ինչ լավ ա, հով տեղը չէ։ Ափսոս, բայց սաղ կարար կանաչ ըլներ։ Էս խոտը նորմալ կտրած ըլներ։ Էս մեկը արդեն չորացել է։ Փաստորեն ճիշտ էր այդ մարդը։ Սպաս, մի հատ ես էլ ջուր տամ։ Ապա ես լավ տղա եմ, թող խառն։ Լավ տղեկը արտահերթ են խմում։ Давай։ Էլ չկա խմող։ Դե մասիվի ջուրը ուրիշ է, էլի։ Երեկ էր, նա երեկ էր։ Էն Մոսկովյան Մաշտոց խաչմերուկում խմեցի, չորսից հանած դրեցի։ Ատրվանների մոտով դուրս գանք Անահիտի մոտ բանկ։ Այնտեղ էլ պտի կտրոն քաշի, հերթ ելնի, մի խոսքով, ասենց ուր եմ գնում, մեքենայիս մոտ եմ ընկնելու, դե լավ, գնանք։ Բայց լավն էր էս կայանատեղին, բանկ գալու համար շատ հարմար տեղ է։ Համենայն դեպս այն թաղապետարանի մոտ որ կանգնում էի, կարծում եմ նրանից լավ է։ Այնտեղ միշտ չէ էլի որ տեղ է ալնում։ Հա, հեն ա, շատրվանը։ Սենց գնանք։ Անահիտ, կգաս բան, շատրվանների մոտ եմ ես։ Հա։ Դե վերջ, Անահիտին ասի, գա շատրվանների մոտ։ Էդ իրա թղթերը ստանալուց հետո Այս ինչ ա անունը։ Այաս։ Էս ո՞վ ա։ Ինչ որ յուրահատուկ հոտ ունի։ Չեմ կարա պատմեմ։ Այս շատրվանները քիչ են սարքում։ Դե թաղապետարանն ա, պարզ ա։ Ստեղ սենց քայքայված վիճակ։ Ինչքան որ ձեռին է, այդքան։ Հա, էս անդրադառնում, հա։ Ինձ թվաց ընդ է ինչ որ շատրվան։ Հո, էս Դեգոստոն հիշում եք, Զեյթունում կար, մի երկու անգամ այնտեղ կերել եմ։ Վատ տեղ չի, եթե երաժշտություն չլինի։ Բայց լավ հով ա։ Ողջույն։ Էս պուրի ա ուղղակի։ Հացը, հա, սովորական շորթի հացը։ Մի հատ դրանից տվեք, էլի։ Շատ լավ։ Դուրս եմ տանում, էլի, ստեղ չեմ ուտի։ Միայն դա։ Միայն դա։ 100 դրամ։ Վայ։ Քարտոֆ ուտի մտածում։ Խնդիր չկա։ Հա։ Շնորհակալություն։ Անուշ լինի, լավ օր ձեզ։ Հա, երաժշտություն կա, հա, ձեները հանում։ Ուրեմն այդ երաժշտության մասին մի բան պատմեմ։ Այն գինու փառատոնը, որ գնացել էինք վերջի օրը, Արմենը, ընկերոջս Դավիթի տղան, այդ ում բակում, որ մեքենան կանգնացրել էինք, էլի, ասեցի, Արմեն ջան, այս անգամ էլ մի հատ վերևից նկարի, էլի, մի կադր։ Դե վերևից լավ է, Թումանյանը լրի վերևում է և այլն։ Ասեցի, աշխատի հայկական երաժշտության ժամանակ նկարես։ Մի խոսքով նկարել էր, ինձ գրեց, ասում է, Արմեն ջան, հայկական չեղավ, այնց ուղղակի եմ նկարել երաժշտություն, ասի, լավ է, ոչինչ։ Ուրեմն դրեցի, ասեցի, մի հատ գցեմ YouTube, ստուգեմ հեղինակային բան, տվեց, որ եղբայր հեղինակային է, սենց, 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 մի խոսքով այնքան բան էին գրել, քիչ էր մնում ինձ բանտ նստացնեին ոնց որ այդ երաժշտությունը օգտագործելու համար։ Դե այդ վախենալու չի։ Մի հատ ձև կա ուրեմն, որ բաժանում ես կտորների, մոտավորապես 7-8 վայրկյանանոց, էլի։ Այդ ժամանակ իրանց այդ ռոբոտն ա, ով ա, չգիտեմ, չի բռնում այդ երաժշտությունը։ Ու անցնում ա ինքը, էլ հեղինակայինը չի ազդում։ Բայց հետաքրքիրը ինչ էր, ուրեմն սոսկալի միապաղաղ երաժշտություն։ Դմբ, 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 ու ինչ որ մեջտեղը տարբեր իրար նման ձայներ։ Դե ժողովուրդն էլ այդ նույն ձևի թռնում ա այդ երաժշտության տակ։ Մի խոսքով կտրտեցի տենց վայրկյանների վրա, դրեցի լրիվ այդ ինչքան, ասենք, 30 վայրկյան, հա, արդեն կտրտածը։ Ցույց տվեց 30 վայրկյանն էլ հեղինակայինի խախտում։ Նոր գիտեք ինչ հասկացա։ Ուրեմն երաժշտությունը այնքան միապաղաղ ա, այդ խեղճ դե ռոբոտ ա, թե կոմպյուտեր ա, թե ով ա, չի կարում տարբերի, որ դա տարբեր հատվածներ են, էլի։ Ոնց որ իր համար նույնն ա, երաժշտությունը շարունակվում ա, էլի, անընդհատ։ Մի խոսքով տենց անսպասելի։ Դե մեկ հալա սաղ շպրտեցի այն կողմ էլ, չդրեցի այդ մասը։ Այտենց։ Դրա նախորդ վիդեոն երկու օր առաջ, էլի Արմենի նկարածներ։ Նա կտրտեցի, բան չարեց, չդժգոհեց։ Բայց այս մեկը սենց լավ, ես նստեմ, ով տեղ ա հազիվ։ Ու անջատեմ։ Բայց այս Դեգուստոն պետք է հիշել, որ ստեղ կա, ինքը լավն ա բավականին։ Համենայն դեպս Զեյթունինը լավն էր, դե նույնը կլինի էլ, ինչ տարբերություն։ Մի քիչ ոնց որ Զեյթունում տեսականին շատ էր աչքիս, ճիշտն ասած, մելև։ Նստած եմ, մի հատ բան մտքովս անցավ։ Ասում եմ, հետաքրքիր ա, տենաս Հայաստանում կա կանաչների կուսակցություն։ Որոշեցի Chat GPT-ին հարցնեմ, ահագին երկար զրուցեցինք, դե ինքը անընդհատ առաջարկում ա, ասում ա, ուզում եք ես էլ պատմեմ, ուզում եք էն էլ պատմեմ, ես էլ ագահի պես, հա, ուզում եմ, ուզում եմ, ուզում եմ։ Հա, պատմեց ու պատմեց, հիմա շատ հակիրճ ձեզ ասեմ, խոսակցության բնույթը, իմաստը։ Ուրեմն ասում ա, չէ, տենց սպարճա կա, ինչ որ շատ թույլ է, ոչ մի դեր չի խաղում։ Հայաստանում, ասում է, տվյալ րոպեին ավելի շատ հասարակական կազմակերպություններն են ակտիվ ու ահագին մեծ դեր են կարում խաղան, բայց հասարակական, պարտիա չկա։ Հիմա ասում է, ուզում եք բացատրեմ ինչի է տենց, ասի հələ բացատրի։ Հա, իմիջիայլոց հասարակականը ասեց ահագին մեծ գործ են արել Սևանի պահպանման, այդ Ամուլսարի հարցով եւ այլն։ Մի խոսքով, դե ասում է կառավարությունն էլ է իհարկե ինչքան հնարավոր է հետևում է, բայց տենց առանձին հեղինակային կուսակցություն չկա, իսկ արտասահմանում բավականին հեղինակային կուսակցություններ կան։ Ինչի է տենց։ Ասում է ընդհանրապես ամբողջ աշխարհում է այդ տենց։ Կյանքի մակարդակից է կախված։ Մարդկանց մոտ շատ, ասենք, չի նշանակում, որ Հայաստանում բնությունը քիչ են սիրում ավելի։ Բոլորովին։ Ուղղակի ասում եմ, մարդկանց մոտ արդիական հարցերը ավելի կարևոր հարցեր կան, էլի, սոցիալական հարցեր, առողջակ պատերազմի հարցեր, իհարկե, այդ Ղարաբաղի ծանր վիճակը եւ այլն։ Մի խոսքով ամեն ինչ գիտեր մեր մասին։ Դրա համար ասում է, ոնց որ ձեռները չի հասնում էլի մարդկանց։ Այդ տեսակետից ասում է, շատ հետաքրքիր կլինի հետևել։ Պետք է որ մի 10-15 տարվա ընթացքում այդ շարժումները շատ հզորանան, հաստատ պարտիա կլինի ուժեղ։ Մի հատ ինչ որ եղել է ժամանակին, թե հիմա էլ կա, բայց նենց հազիվ շնչում է։ Իսկ մի 15-20 տարի հետո, թե 10-15, կլինի արդեն բավականին հզոր, ոնց որ ասենք Ֆրանսիայում է, Գերմանիայում է, ընդ որում նրանք մենակ ծառերով եւ այլն, անտառներով չեն զբաղվում, ընդեղի պարտիաները էլի, այլ տրանսպորտի հարց էլ կա, մի խոսքով էկոլոգիայով են ընդհանուր զբաղվում էլի։ Այտենց, տենց որ երևի տենց քննադատել այ մտա այն այգին, ասեցի, էս չեն արել, էն չեն արել։ Երևի պետք է հասկանալ էլի, որ ուրիշ արդիական հարցեր կան, հələ որ այդ ուժը չունենք էլի, որ ասենք այդ կանաչապատմանը տենց լիաթոք կարանանք լուծենք էլի։ Նենց որ կարծում եմ մի քիչ հանդուրժողական է պետք լինել։ Դա իհարկե չի նշանակում, որ քննադատել պետք չի։ Դե օրինակ ինչի նման էր են։ Չեմ կարող մոռանամ այդ բաները, կաղնիները, որ կտրել էին էլի բուսաբանականում, այն որ գնացի նկարեցի։ Այտենց բան պետք է չլինի էլի։ Մի խոսքով տենց։ Էս էլ գայի պողոտան, Անահիտը չկա ու չկա։ Այսօր Անահիտը սաղորը թղթեր հավաքելով է զբաղված։ Դե լավն է էլի, չէ՞։ Չինար ախպերը։ Այս սրճարանում կհիշեք մի օր ընկերոջս հետ նստած էինք, հարցրեցինք մատուցողին կարելի է ծխել, ասաց կարելի է։ Նույնիսկ մոխրաման բերեց։ Հետո մի քիչ հետո եկավ, ասեց, բայց ձեր վրա է, եթե հանկարծ մեկը գաս ու գող, կասեք, որ ես զգուշացրել եմ, որ չի կարելի։ Ու աչքերով են կողմ ցույց տվեց, հանգցրեցի, Այն սեղանին նստած, այ մարդ, գիտեք, թե 4 ոստիկան էր։ Մեկին բռնել էին, ակտ էին գրում։ Հիմա ոնց որ չեն ծխում ոչ մեկը։ Որ նստեմ կարամ ծխեմ։ Ծխելու հետ կապված գիտեք, չէ, մեր մոտ չեն թույլատրում ծխել իրականում։ Այդտեղ են ծխում էր։ Ինձ ծխում են, բայց մենք ասում ենք, եթե ծխեք, զգուշությամբ պետք է ծխեք, որ չտուգանեն։ Հա։ Որ տեսան կտուգան, բոլորին զգուշացված է։ Եթե ծխեց, ինքը գիտի, իրա։ Հա, հա, այսինքն ոստիկան եթե գա, հա, ինչքան փող պետք է տա։ 50,000։ Այդ մի քիչ շատ է։ Դա, դա համար ես ասում ծխեք, բայց իմ ասում ոչ թե բան։ Մեղքը ձեր վիզը։ Հա, դե կարա այնտեղ կանգնի ծխե, էլի ինչ մի պրոբլեմա չէ։ Չէ, սրանից դուրս։ Հա, էլի։ Օրինակ կախպամանի մոտ։ Հա, էլի։ Դե ասա գնա ծխի էլ։ Արև է այնտեղ ուղղակի։ Շնորհակալություն։ Ասենց։ Բայց կարծեմ այն ժամանակ մեզ մի հատ մոխրաման չէ, մի հատ ափսե տվեց։ Մեջը անձեռոցիկ էր, թաց անձեռոցիկ էր դրած։ Լավ։ Կապիկություն էլի։ Խաղեր։ Տուգանելու համար ձեռները հասնում է կյանքի բա մակարդակը որ վատնա մարդիկ դարդից ծխում են, այդ է հաշվի չեն առնում։ Եվրոպայում ինչ է, մակարդակը լավ է, դարդերը քիչ է, թող չծխեն։ Ողջույն, լավ ենք։ Ծրագրերը շարունակում եք, թե դադարել եք։ Չէ, լրիվ շարունակում ենք, տես բաներ մի ասեք, փիս նեղանում եմ։ Լավ։ Էլ չեմ տենում օնլայն դրա համար։ Չէ, եք գրվեք, որ գրվում եք, ձեզ գալիս է, այն զանգակն է խփում Մի եք։ մոմենտ չեմ նայել, երևի բան ա եղել, էլի։ Հա, այդ վաղ բանի մեջ գրեք Երևան everyday միանգամից կբերի։ Ես բանում էի, Միացյալ Նահանգներում էի շատ նայում։ Դե հա, երևից է։ Կարոտս հանում է, էլի։ Չէ, Երևանում եք արդեն։ Եկա ամուսնացա, երկու հատ երեխա ունեմ։ Ապրես։ Հիմա արդեն 3 տարի է ստեղ եմ։ 27 Գոհ ես որ եկել ես։ Հա։ Հա, է լավ է, շատ լավ է։ Քաղաքացի էլ եմ, բայց Հա։ Այս պահին ստեղ եմ ապրում, էլի։ Չէ, լավ է։ Լավ է, կարող։ Դուք էլ։ Չէ, Անայ, ստացար թուղթ ու գիրը։ Այ Արմեն, ես ինչ էր։ Հա։ Երևի ես ինքս ավելի շուտ տպեի։ Չեղավ էլի մի անգամ հանգիստ է արտասահման մարդ գնա։ Սովետից էին դժգոհում։ Վեց անգամ գնաց եկավ, գնաց եկավ։ Լավ է, աղջիկ ինչ կապ ունի, այդ թղթերը ուզողն է, տուպոյի մեկը, խի ա ուզում, չես Հետո էլ հասկանում։ բանը, հետո էլ գրել էր, որ պետք է քեշով տամ, հետո գնացինք այդ բանից հանեցինք բանկամատից։ Ոնց, բանկում էլ են քեշով ուզում։ Դե, չգիտեմ ինչ էր գրել, երևի նոր աշխատող Դե էր, քարտիցը թող հաներ։ Դե հանեցինք քարտից էլ, Հա, բանկամատից։ բայց խի բանկամատից, մոտը Բա մի հատ, որտեղից։ մոտը մի հատ բան չկար, ամեն Չէ, չկար։ խլան բուդկայում կա։ Հիմա չկար իրանոց։ Էլ տես ինչ լավ կայանատեղի է այստեղ հայտնվել։ Էս ենք հանդարտ շենքի տեղն է։ Չեմ Ստեղ անում։ Մեծ բան էր, չէ՞։ Չէ, այն կողմը կար մի հատ մեծ Սառաներ, ինչ էր։ քանդաստեղ։ Լավ, ես անջատեմ, վճարվենք ու գնանք։ Այ քո ասածը էս է, նայ, այդ մեծ ռեստորանը։ Հա։ Այստեղ вообще բան չեն արել, այնտեղ գոնե կայանատեղի են սարքել։ Ծիծաղելի կայանատեղ էր։ Ինչ էր որ շատ լավ էլ կայանա։ Կեղտեր, ինչ կայանատեղ։ Զատո։ Մի հատ գոնե ասֆալտապատ էին ռասուր սարքել էին։ Ասֆալտապատ, ինչ փող են աշխատում, որ էլ ինչ ասիր։ Ասֆալտապատ են։ Ասֆալտապատ։ Այ, Անայտ, Անայտ։ Լսի, այս այս կոճակների տեղը։ Վсё, Անահիտ, էլ ոչ մի կոճակ։ Այս, այս է մեկը։ Քեզ համար էր պետք, բայց փակա ոնց որ։ Ինձ ոչինչ պետք չի, առավոտ շուտ Ինձ էլ ոչինչ պետք չի։ Ոչ շուտացրեցիր, ոչ բան ամուսնուդ հանեցիր, գցեցիր փողոցները։ Ես քեզ ասեցի, Արմեն, սարքեմ ուտես, ասիր չէ։ Դե ուշանում ենք, ինչ ասեցիր չէ։ Այսքան ժամանակ կորցրեցի։ Ես ինչ իմանա այսքան կտրևի։ Սլոնանք դեպի տուն։ Ոնց եմ կարոտե մեր տունը, Ես էլ։ Այսքան տեղ վազվզելուց։ Իրոք էստեղից չեմ կարա թեքվեմ։ Լավ, գնանք։ Ոգանով գնա։ Գնանք, հա, սա փոխել եմ։ Խփեցին իրար։ Այո, բա ինչ արեցին։ Լավ չի։ Աղջիկն էլ հայ չէր։ Հա։ Հա։ Էս ինչ է սվետաֆորները անորոշ ինչ։ Բա դե, բա, էս ինչ է Աչքով են տալի։ Շացած է ինչ է։ Սաղ լույսերը վառում են։ Լվովյան փողոց ու բավական է։ Հայր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ, էս կեղտոտ տապակու համար էլ կներեք։ Ոնց էլ չմաքրեցի։ Ինչի, բայց չմաքրեցի։ Մոռացա։ Միշտ առողջ լինեք։ Եվ խաղաղություն տիրի։ Եվ դուք լինեք խաղաղության մեջ։ Մանտրայի դե մի նման։ ասա այդքան։ Մանտրայի նման ասում ենք, դե չի թող լինի էլի այսքան ասելու դեմ։ Կլինի, GPT-ն ասեց Հայաստանը հենց այդ խաղաղության հարցերը լուծեց կանաչների կուսակցություն կլինի արդեն կանաչապատմամբ լուրջ կզբաղվեն եւ այլն։ Հա, բայց Հա, դու այդ չգիտես, լավ, այդ Չի վիդեոն սա պետք, կնայես։ ինձ խաղաղությունն ա պետք առաջի հերթին։ Իրար հետ կապված են բոլորը։ Վերջ։ Մեկ էլ որ մի հատ սուպեր մայրամուտ լինի, եթե չէ, չէ։ Ժամը 8-ն է, 20 աստիճան է։ Ժողովուրդ ջան, ուզում եմ մի հատ էլ հիշացնեմ, ուրեմն այդ ֆիլմը, որ նկարեցին, Զանգակ Բամբակը, զանգ տվեցին, ասեցին օրը փոխվել է, շաբաթ օրը կլինի, այսինքն ամսի 13-ին հունիսի։ Ժամը 6:30։ Այտենց, մեզ մոտ էլ սենց եղանակ է, դե արդեն սովորել ենք։ Մի քիչ անձրև է եկել, բայց այն կողմերը բաց է։ Դե վերջ, ես ձեզ զգուշացրեցի, ամսի 13-ին 6:30։